դոլարի եկամուտը։ Բարերարի գործնեության ավանդույթներ նախ խախտեն։ Ինքնատիպ մրցաշարին մասնակից հեծյալների թիվն այս անգամ 80-ն է, յուրաքանչյուրին 100-ական ԱՄՆ դոլար, իսկ մրցանակային 3 տեղերի ֆոնդը կազմում է 6000 ԱՄՆ դոլար։ Օրնան նախադեպ համերգով եզրափակվեց Արցախի Վան գյուղում տեղի ունեցավ հանրահայտ իտալացի երգիչ Ալբանոյի մենահամերգը, որը դարձյալ կազմակերպել էր Լևոն Հայրապետյանը։ Եվ չնայած երգիչը նախապես գիտեր, որ Ղարաբաղ այցելելու դեպքում պերսոնա նոն գրադա կհայտարարվի հարևան երկրում, բայց դա նրան չմտահոգեց։ Ալբանոն ընդունեց հրավերը, եկավ ու բիսերով երգեց արցախցիների սիրելի Ֆելիչտան։ Ղարաբաղ գալու հրավերը սիրով ընդունեցի։ Ճանապարհը երկար էր, բայց չափազանց գեղեցիկ։ Ես գիտեմ, որ այստեղ լավ գիտեն իմ երգերը, ինչի համար ուրախ եմ։ Մերի Դավթյան, Մհեր Մկրտչյան, Հայելուր, Արցախ։ Իտալական Ֆելիչիտան այս երեկո երևանյան բեմում էր։ Բուռն ծափահարություններով ու հոտնկայս է դիմավորել հայ հանդիսատեսը Ալբանոյին Արամ Խաչատրյան համերգասրահում։ 70-ականների լեգենդը Երևանում է մեկ բացառիկ մենահամերգով առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո։ Համաշխարհային հիթ դարձած երգերի հետ մեկտեղ Ալբանոն կատարել է նաև իր նոր ստեղծագործությունները, իսկ համերգի ամբողջ հասույթը տրամադրվելու է քաղցկեղով հիվանդ երեխաների ուժմանը։ Հաջորդ երեկո է, մաղթում մնացեք առաջինի հետ, կհանդիպենք կեսգիշերն անցնելուց։